հետ գսեմ եք դարեգան 7 հատ անարատ կար, այստեղ տեսնում եք աղաքին ողջագեզներ է մատուցանում, որտեղ հունց կներ սա, դա առաջին բդուղն էր, դակավին հասած չէր, հունցքի ժամանակը չէր ամբողջական, 50 օր սպասում էին, հետո հնցում էին սիրելիներ, բայց 50 օր առաջ, որ եղավ, առաջին բդուղն էին բերում, շեշտում են, որպես այս բաները մեր մեջ տպավորվի և հասկանանք կապը խորհրդանիշը ինչպես Քրիստոսի զատիկ լինելու Քրիստոսի հարության և հոգեկալստյան 50 օր հետո այնքան կապ ունի ճշգրտորեն սիրելիներ։ Եվ տեսնում եք այստեղ խոսում է ինչպեսակի ընծաներ պետք է բերվի Տիրոջը և 22-րդ համարին կանցնիմ, երբ ձեր երկրին հունց կհնցեք, այստեղ հունցքի ատեններ, հնցած ատենիդ արդին եզերքը լման մի ընցեք, ու հունցքի մնացած հասկերը մի հավաքեք, զանոնք աղկատին, օտարականին թողուցեք, ես եմ դերը ձեր Աստվածը։ Ինչով այս բաժինը կարդացի, որպեսզի ես ցեզի ցույց տամ, որ սա արդեն հունցքի տոններ սիրելիներ։ Եվ մենք ուզում եմ մեր ավետարանները դարձնենք առաջին գործարակելոց սիրելիներ, գործարակելոց առաջին գլուխ, գործարակելոց առաջին գլուխ սիրելիներ և Հիսուսի խոսքերուն վերադառնանք և այս բոլորը միասին կապենք, դրա բոլոր իմաստը մենք հասկանանք։ Հիսուս կտեսնենք հարությունեն հետո առաջին գլուխ 4-րդ համարի մեջ կսե անոնց հետ մեկտեղ գտնված ադենը ապսպրեց անոնց, որ Երուսաղեմեն չհեռանան։ Հապա սպասեն հորը խոստումին, որ ըսավ ինձ մե լսեցիք, վասնզի իրավ Հովանես ջրով մգրտեց, բայց դուք շատ օրեր չանցած Սուրբ Հոգիով պիտի մգրտվիք։ Շատ օրեր չանցած ասեց, բայց առաքյալները չէին գիտեր, որ Պենտեկոստեի օրը դա տեղի պիտի ունենար։ Անոնք ալ մեկտեղ քալով գարցնեին գսեին դեր Իսրայելի թագավորությունը երբ պիտի հաստատես եւ այլն, Հիսուս ասեց, որ դա ցեզ չի վերաբերիր ժամերը եւ ժամանակները գիտնալը, որ հայրը իր իշխանությանը մեջ դրավ, բայց Սուրբ Հոգին ձեր վրա եկած ատենը զորություն պիտի առնեք։ Սուրբ Հոգին դրա վրա կենտրոնացավ Հիսուս, ասեց այդ ժամանակները ցեզ չի վերաբերիր։ Կարևոր կետի մասին եմ խոսում, դրա վրա դուք են, դրա վրա խոգացեք, մտածեք, դրա սպասեք դուք։ Այդ ժամանակներու մասին մի մտածեք, որ հայրը ինքը նախասահմանած է։ Գսե զորություն պիտի առնեք։ Ու ինձի համար վկաներ պիտի ելլակ Երուսաղեմի մեջ եւ բոլոր Հրեաստանի ու Սամարիայի մեջ ու մինչեւ երկրին ծայրերը։ Տեսնում ենք Սուրբ Հոգու կորձը հիմնական դրանց որ պիտի Սուրբ Հոգին ստանային զորություն պիտի առնեին ինչու համար որպեսի վկաները լալ որտեվ Աստված մեզ եթե պահում է երկրի վրա Սուրբ Հոգին ստանալ են հետո սիրելիներ այսինքն դժմարտությունը ճանաչել են զղջալ են ապաշխարել են մկրտվել են հետո Սուրբ Հոգին ստանալ են հետո եթե Աստված մեզի պահում է երկրի վրա մեկ նպատակով է պահում մեզի որպեսի մենք վկաներ լինենք ավետարանին ճշմարտության վկաներ ոչ թե իմաստ չունի մեր մնալը իմաստ կունենար երբ որ մեզ վերցներ մի անգամից իր քովը տաներ բայց մեր մնալու նպատակը տեսնում եք բոլորը Հովաննու 17-րդ գլխում մեջ Հիսուսի աղոթքի մեջ ինչքան մանրամասնորեն Հիսուս հիշում է ես չեմ ուզում կրկնություն անել դրանք որպեսի մեզ պահում է չարեն պահում է որպեսի աշխարհը հավատա որ Քրիստոս ինքն է փրկիչը մեր միջոցով եւ դարբեր ամերներով գսե որ մեզի վստահեցավ ինչը հաշտության պատկամը սիրելիներ այդ տեսնում եք առաքյալները պահվտած էին վախի մեջ էին իրենք թողի վախի մեջ են որ իրենց կբռնեն եւ կսպանեն բայց ասավ Հիսուս դուք երբ որ Սուրբ Հոգին ձեր վրա կա դուք զորություն պիտի առնեք եւ այլևս վախի ոչ մի զգացում չի պիտի ունենաք այլևս եւ դուք ինձի վկաներ պիտի լինեք բոլոր աշխարհի մեջ այդ վկայության ընթացքում անշուշտ պիտի կործե Սուրբ Հոգու բարգեւները դա նորմալ բան է Սուրբ Հոգու պտուղը պիտի աճի մարդու ներսիտին դա նորմալ բան է հիմնական նպատակը սիրելիներ որպեսի վկաներ լինենք բոլոր աշխարհի մեջ եւ անցնելով երկրորդ գլուխ հենց Պենտեկոստեի օրը գսե երբ Պենտեկոստեի տոնը հասավ ինչ որ խոսեցանք դրա մասին
ամենքն ալ միապան մեկտեղ էին։ Ով էին միապան, տեսնում ենք առաջին գլուխ 14-րդ համարի մեջ գսե ասոնք ամենքը միաբանությամբ միշտ աղոտ ու աղաչանք կնեին կիներուն հետ եւ Հիսուսի մորը Մարիամին հետ անոր եղբայրներուն հետ մեկտեղ այն օրերը Պետրոս ելավ աշակերտներուն մեջ ուր 120 հոգի չափ հավաքված բազմություն կար Պարզապես ցույց եմ տալիս կտուրը ինչքան մարդ հավաքված էր ու գսե երբ Պենտեկոստեի տոնը հասավ ամենքն ալ միապան մեկտեղ էին ինչով աղոթքով եւ աղաչանքով Գսե հանգարցակի երկինքեն ցայն մի եղավ սաստկաշունչ հովիմը ցայնին պես եւ բոլոր դունը լեցուց ուր նստեր էին եւ բաշնված լեզուներ երևցան իրենց որպես թե կրագե ու ամեն մեկուն վրա նստան լեզուները բաշնված եւ ամենքն ալ սուրբ հոգիով լեցվեցան ու սկսան ուրիշ լեզուներով խոսիլ սիրելիներ այստեղ խմորվեցան այդ ցանկվածը ինչպես հոգին իրենց խոսիլ կուտար Երուսաղեմի մեջ բնագող հрьяաներ կային Աստվածավախ մարդիկ երկինքի տակ եղած բոլոր ասկերեն ժողովված ինչու համար Պենտեկոստեի տոնը տոնելու համար հունցքի տոնը երբ այս ցայնը եղավ բազմությունը մեկտեղ եկավ ու խռովեցավ ուրեմն տեսնում եք ինչքան ցայն եղավ այնտեղ խռովեցավ վասնզի Գլսեին, որ անոնք իրենց ամեն մեկուն լեզուով կխոսեին, ամենքն ալ կսկանչանային ու կզարմանային եւ իրարու կսեին, չէ որ ահա ասոնք ամենքն ալ որ կխոսին գալիլեացի են։ Ուրեմն ինչպես կլսենք մենք մեր ամեն մեկ լեզուովը, ամեն մեկու լեզուովը մեր, որում մեջ ծնած ենք, բարթևներ, մարեր, եղամացիներ, Միջակետի մեջ բնակողներ Հրեաստանի, Կապատովկիայի, Պոնտոստի, Ասիայի, Փրուգիայի, Բամփիլիայի, Եգիպտոսի, Կյուրենի, Լիբիացիներ կողմեն, նաև հռոմեացի բանտուկներ, այս բոլորը ընթերցում եմ, որ տեսնեք ինչքան լեզուներ, այս բոլորը գլսեին աշակերտներու բերնեն Սուրբ Հոգով ելնում էր, ինչ էր Աստծո մեծամեծ բաներն էին պատմում, դրանք լսում էին եւ իրենք զարմանում էին, սիրելիներ Գսկանչային ամենքնալ ու դարագուսած իրարու գսեին ինչ պիտը լայս, այս ինչ վիճակ է, ինչ պիտը լայս հրաշք է կատարվում այսինքն, հրաշք էր, չէ, այդ քալիլիացի ժողովուրդը, որ այդտեղ նստած էր, տարբեր լեզուներով Աստծո սկանչելի բաները կպատմեին, ինչեր գսեին չեն գար գիտեր, միգուցե ինչքան քաղտիկներ ար կպատմեին, իրենք սկանչացած էին այդ բոլորը Գսե որոնք ոմանքալ մեջերնին ծաղր գնեին, գսեին անոնք նոր քինիով լեցվեր են, նոր քինիով, որ այսինքն ոնց որ հարբեցել են։ Բայց Պետրոս գսե ելավ 11-ին հետ մեկտեղ ցայնը վերցուց ու խոսեցավ անոնց. Ով հрьяամարտիկ եւ դուք ամենքդ որ Երուսաղեմ կփնագիք, այս ցեզի հայտնի ըլլա, ու ականջ տրեք իմ խոսքերուս, քանզի ասոնք ոչ թե քինով ցած են, ինչպես դուք կգարձեք։ Վասնզի դեր օրվան 3-րդ ժամն է Այսին արավոտյան ժամը 9-ն էր, արավոտյան ժամը 9 Հաբա ասիգա այն է, որ հովել մարգարեին միջոցավ, ըսվեցավ, և իդելլա, որ վերջին օրերը գսե աստված, իմ հոգի ես, ամեն մարմինի վրա պիտի թափեմ, ու ծեր դղակը ու ծեր աղջիկները պիտի մարգարեյանան, ու ծեր երդասարտները դեսիկներ պիտի տեսնեն, ու ծեր ձերերը երազներ պիտի տեսնեն, եւ շարունակությունը կարակ ընթերցել։ Սա անշուշտ դար, եթե ուզում եք իմանալ, Հովեր Մարգարեյան 2-րդ գլուխ 28-ին 32 համարներում մեջ գրված էր։ Այստեղ Պետրոս իրենց հայտնում է, որ այդ խոստումը, որ Աստված տվել էր, կատարվեցավ, սիրելիներ։ Ուրեմն, հիմա ես ուզում եմ անցնել Հիսուսի խոսքերուն։ Մենք տեսանք Ինչու Պենտեկոստեի օրը, ինչպես ասի առաջին բդուղը Հիսուս Քրիստոս ինքն էր մերելներն հարության, is հունցքը սիրելիներ մենք ենք, եկեղեցին է։ Արաքյալներով սկսավ այդ 120 հոգին, որ հավաքվել էին 50-րդ օրը Աստված ինչպես նախասահմանած էր եւ դրանից հետո դա շարունակվում է սիրելիներ։ Մենք հունց կնենք, մենք խմորվում ենք Սուրբ Հոգու խմորով սիրելիներ։ Եվ ուզեմ Հիսուսի խոսքերը ընթերցել եւ Սուրբ Հոգու կարևորության մասին խոսել։
Սուրբ Հոգու քալուստյան կարևորության մասին ուզեմ խոսել սիրելիներ։ Հովանու ավետարանի 14-րդ գլուխ 16-17 համարները։ Հիսուս այստեղ խոսում էր, որ ինքը պիտի երթա։ Հիսուս ասեց, ես պիտի երթամ։ Հետո ասեց, սրտերնիդ թող չխռովի, ինչպես եղբայրը ընթերցեց։ Ինձ հավատացեք Աստծո, իմ հորս տունը շատ բնակարաններ կա, պիտի երթամ, ցեզի տեղ պատրաստեմ, կամ վերցնեմ ցեզի իմ մոտս։ Սրտերնիդ թող չի խռովի։ 15-րդ համարի մեջ կսե, եթե զիս կսիրեք, իմ պատվիրանքներս պահեցեք։ Ես ալ հորը պիտի աղաչեմ, ինձ կսիրեք, ինձի հնազանդեցեք, ես ալ իմ հորս պիտի աղաչեմ, որ ուրիշ մխիթարիչ մտա ցեզի։ Հիսուսը իրենց մխիթարություն էր, չէ՞։ Գսե ուրիշ մխիթարիչ մտա ցեզի, որբեսի հավիտյան ցեզ հետ բնակի։ Այս կետին վրա գուզեմ ես ուշադրություն դարձնել։ Սուրբ Հոգին ցեր հետ պիտի բնակի հավիտյան, որովհետև Սուրբ Հոգին մինչև աշխարհի վերջը չէ, որ մեր հետ պիտի բնակի։ Դա մեր հետ պիտի բնակի հավիտյան։ Եթե հավիտյան չի բնակի, մենք ոնց կարող ենք հաղորդ լինել Աստծո որդու բնության, ոնց կարող ենք Քրիստոսի հարսը լինել, նույն բնույթը պետք է ունենանք, նույն բնությունը սիրելիներ։ Ուրեմն մենք ունենք Քրիստոսի բնույթը, որպեսզի հարս լինենք, ոչ, բայց երբ որ Սուրբ Հոգին մեր մեջ բնակի հավիտյան, մեր բնույթը փոխվում է, ինչպես ասում է Իրապաշտոնյաները, գրագի փոց կնե։ Եբրայեցիներու առաջին գլխում մեջ 7-րդ համարի մեջը։ Մենք դառնում ենք հրեղեն Սուրբ Հոգու միջոցով, ինչպես Աստված ինքը հրեղեն է, գսե ես մաշող գրակ եմ Աստված։ Մենք դառնում ենք հրեղեն, մենք հիմա հողեղեն ենք։ Ինչն է մեզ դարձնում հրեղեն բնույթի, այդ նույն բնույթի, որ Քրիստոս ինքն է սիրելիներ։ Սուրբ Հոգին մեր մեջը բնակելով, Սուրբ Հոգին մեր մեջ բնակելով մենք հաղորդ ենք լինելու իրեն բնույթին։ Դա չի նշանակում, որ մենք մի բան մնենք ասելով, ոչ։ Ինչպես շատ օրինակներով կա, ինչպես Սադոր Սունդարսինգի մեջն Հիսուս կբացատրե Սադոր Սունդարին, գսե որ մենք ինչպես ենք, ածուխի նման ենք, հանգածուխի նման, ինքը սև քար է հանգածուխը, բայց երբ որ կրակը մեջը մտնա, լրիվ դրա բնույթը փոխվում է, կրակը երբ որ մեջը մտնում է, հանգածուխի մեջ կրակը որ մտնում է, թոննաներով մետաղները հալեցնում է, անինչ ուժի կրակ է լինում սիրելիներ, բայց կրակը որ մեջից դուրս կա, ինքը ածուխ է քար է, մենք այդ նույնպես ենք սիրելիներ։ Սուրբ Հոգին մեր ներսիտին, որ կփնակվի հավիտյան, մենք դառնում ենք այդ հանգածուխի նման, որ մեջը կրակը մտել է, դա մեծ զորություն ունի, լրա բնույթը փոխվում է։ Հետևաբար Սուրբ Հոգին մեր հետ հավիտյան մնում է, որովհետեւ մենք կարենանք Քրիստոսի հետ ժառանգագից լինել, Քրիստոսի հարսը լինել, Քրիստոսի մարմինին հետ միանալ, ինքը գլուխը մենք մարմինը մեկ ենք դառնալու սիրելիներ։ Դա Սուրբ Հոգին է, որ մեր մեջ հավիտյան պիտի բնակվի։ Տեսնում եք կարևորությունը Սուրբ Հոգու։ Ոչ թե կարևոր բաներից մեկն է, հիմնական է սիրելիներ, որ մեզի Քրիստոսի հետ կարողանում է իրա հետ նստեցնել, իրա հետ մեկ լինենք սիրելիներ։ Դժմարտության հոգին գսե 7-րդ համարը, հոգին, որ այս աշխարհը չի կրնար ընդունել, վասնզի չի տեսներ զանիկա ու չի ճանչնար զանիկա, բայց դուք կճանչնաք զանիկա, վասնզի ցերքով կփնագի եւ ցեր մեջը պիտի ըլլա, Տիրոջ անունը փառավորվի։ Եվ գսե երբ որ Սուրբ Հոգին ցեր ներսիտին կա, այն օրը 20-րդ համարն եմ ընթերցում, այն օրը պիտի գիտնաք, թե ես հորը մեջն եմ եւ դուք իմ մեջս եք։ Հասկանում եք առաքյալներուն այս խոսքերը, որ ասում էր, իրենց համար առասպելի նման բաներ։ Հիմա դուք հասկանում եք սիրելիներ, Սուրբ Հոգով հասկանում եք, բայց չկարծեք աշխարհի մարդուն բացատրես, ինչ է նշանակում, պիտի գիտնաք, թե ես հորը մեջ եմ, դուք ալ իմ մեջս։ Ինչպես ոնց մեջի, ինչպես մեկ ենք լինում։ Դա անհասկանալի է, այն օրը պիտի հասկանաք, Սուրբ Հոգին ցեզի պիտի բացե, դուք պիտի հասկանաք ինչի մասին եմ խոսում, որ ես իմ հորս մեջը, դու իմ մեջս, ես ալ ցեր մեջը։ Սիրելիներ,
Եվ գշարունակե անոր իմ բادرվերաններս կփռնե կբայես անոնք, անիգա ես իս սիրողը եւ հետո գսե ես ինքս անոր պիտի հայտնեմ Սուրբ Հոգու միջոցով սիրելիներ։ Եվ գուսեմ 16-րդ գլուխն այստեղ Սուրբ Հոգու կորձի մասին է խոսում։ Սուրբ Հոգին ինչ է անելու Սուրբ Հոգու կորձը։ 5-րդ համարի մեջ գսե հիմա ես կերտամ զիս ղրգողին քով եւ ցեզմե մեկնալ չի հարցներ ինձի թե ուր կերտաս բայց որովհետեւ այս բաները ցեզի խոսեցա ցեր սրտերը դրդմությունով լեցվեցան որտեւ ես կերտամ ասեցի դուք դրդմեցաք բայց գսե ես ճշմարիտը գսեմ ցեզի աղեկ է ցեզի որ ես երթամ Քանզի եթե ես չերթամ, մխիթարիչը ցեզի չի կար, բայց եթե երթամ, զանիգա ցեզի պիտի ղրկեմ։ Տարբերություն կա, որ Քրիստոս իրենց քովը մնար, կամ ինքը երթար եւ մխիթարիչը իրենց մեջ բնակեր։ Մեծ տարբերություն կա։ Ինչ է տարբերությունը։ Եթե Քրիստոս մարմնավորապես մնար իրենց քով երկրի վրա, ամեն անգամ մենք Քրիստոսից կախյալ պիտի լինենք։ Բայց երբ որ Սուրբ Հոգի մեր ներսիթին բնակվում է սիրելիներ, դա մեզի առաջնորդում է ամեն ճշմարտության։ Այսինքն մենք կարիք չի ունենանք ամեն մի րոպե Քրիստոսի քով երթալու, այս ինչպես է լինելու, այս ինչ է նշանակում, ինչի ոնց առաջնորդվենք, ինչ խրատ է տալիս, Սուրբ Հոգին ներսիթիդ բնակելով քեզի, ոնց որ Քրիստոս կողքիդ է անընդհատ։ Սուրբ Հոգին ներսիթիդ բնակելով սիրել, ոնց որ Քրիստոսի թևին անցել ես 24 ժամ իր հետ քայլում ես։ Այդպես է։ Ուրեմն աղեկ է մխիթարիչը ցեզի չի կար, բայց եթե երթամ, զանիգա ցեզի պիտի ղրկեմ։ Եվ ինք երբ գա, աշխարհը պիտի հանդիմանե մեղքի համար, արդարության համար ու տադաստանի համար, մեղքի համար, որովհետև ինձ չեն հավատար։ Ուրեմն բու մեղքը ինչն է, անհավատությունն է սիրելիներ, Քրիստոսի չի հավատալու։ Արդարության համար, որովհետև ես հորս քով գերտամ եւ արդարությունը կատարվեցավ, կատարելավես։ Խաչի վրա ինքը զոհվելով ալավ կան չեմ խորանալ սրած վրա եւ Թադաստանի համար որովհետեւ այս աշխարհին իշխանը թադաբարտված է դու իմանում ես իսկ մարդիկ աշխարհի ինչ են ասում չարն է իշխում չարը զորավոր է այս ինչ է չարը ինչքան զորավոր է եւ այլն մենք գիտենք որ թադաբարտված է մեր վրա զորություն չունի բեք չէ ունենա անցնում եմ Ձեզի տակավին շատ բաներ ունի մսելու, բայց հիմա չեք կրնար դանել, նա ինչքան գեղեցիկ խոսքեր են, մխիթարիչ եւ ուրախացնող մեզի։ Ես չեք կրնար հիմա դանել, ինչեր կուզեմ ասել, դուք չեք կարա ձեր մտքով հասկանալ, դա միայն կարելի է հասկանալ Սուրբ Հոգով։ Ուրեմն այն բաները, որ ես ձեզի ասելիք ունեմ, դուք չեք կարա հիմա դանել, բայց կսե իսկ երբ ինքը ճշմարտության հոգի կա ամեն ճշմարտության պիտի առաջնորդի ցեզ։ Արաքյալները ինչքան Հիսուսին հետ բանել լսել էին 3 տարիից ավելի, մոտավորապես 3.5 տարի գցվի։ Հիսուսի կողքին էին անընդհատ, Հիսուս իրենց հետ ամեն ինչ խոսում էր, բայց Հիսուս ասում է, որ տակավին շատ բաներ ունիմ ցեզի ասելիք։ Բայց չեք կրնար հիմա դանել, ցեզի ասեմ չեք հասկանալու դուք, հիմա չեք հասկանալու, չեք կրնար դանել։ Նայեցեք ինչքան կարևոր է ասում է Սուրբ Հոգիի կալուստը։ Երբ որ ինքա ցեզ պիտի առաջնորդե ամեն ճշմարտության չի ասում ճշմարտությունն ահագին բաներ ցեզ պիտի բացի Սուրբ Հոգին պիտի առաջնորդե ցեզի ամեն ճշմարտության ինչ է նշանակում նշանակում է կատարյալ ճշմարտության ցեզի պիտի առաջնորդե վասնզի ինքն իր մեջ է որ պիտի խոսի հապա ինչ որ լսե զայն պիտի խոսի ու գալիք բաներն արցեզի պիտի պատմե Անիգազիս պիտի փարավոր է, վասնզի իմինես պիտի առնե, ցեզի պիտի պատմե։ Այն ամեն բաները, որոնք հայրը ունի իմս են, անորամար ցեզի թե իմինես պիտի առնե ու ցեզի պիտի պատմե։ Ինչ որ հայրը ունի իմս է, իմինես պիտի առնե, ցեզ պիտի պատմե, եւ դուք պիտի իմանաք ամեն ճշմարտությունը։ Դրանով դուք պիտի կարենաք մեկ լինել իմ հետ եւ հորը հետ։ Տեսնում եք ինչքան կարեւոր է։ Ուրեմն Պենտեկոստեի օրեր սիրելիներ հունցքի ատեն Աստված ուղարկում է Սուրբ Հոգին եւ ծնվում է եկեղեցին Քրիստոսի մարմինը Քրիստոսի հարսը հունցքը հարության անոթները Հիսուս առաջին պտուղը հարության օրը իսկ Պենտեկոստեի օրը եկեղեցին ինչ որ մենք ենք
Այն օրը մեզի հոգին է տալիս եւ մենք դառնում ենք Քրիստոսի հետ ժառանգագից իր բնության հաղորդ սիրելիներ դրա համար ամենակարևոր կետն է ամենակարևոր խորհուրդն է քրիստոնեության մեջը քրիստոնեության ամենակարևոր խորհուրդն է որ Սուրբ հոգին պիտի ստանա եկեղեցին եւ դրանով է որ իրեն ամեն ճշմարտությունը պիտի բացվի Ինքը գարիք չի պիտի ունենա այստեղից այնտեղից տեղեկություն վերցնելու համար։ Սուրբ Հոգին ամեն ճշմարտության պիտի առաջնորդե եւ մեր հետ պիտի փնակի հավիտյան եւ մեզի հաղորդ պիտի ընե Քրիստոսի բնության Աստվածային։ Մենք չենք դառնում Աստված, բայց Սուրբ Հոգին մեր ներսիտին դա Աստված է սիրելիներ։ Ինչպես որ Հանքածուխի օրինակը տվի, լավ հասկանանք, որպեսզի ասենք երբեմն մոլորության երթանք։ Մենք չէ որ որովհետև արժանի ենք, բայց այդ Սուրբ Հոգին մեզի դարձնում է նույն բնույթով Հիսուսին եւ իր գահը կարողանում ենք նստել։ Եվ խոսքս ավարտելով պիտի ասեմ այստեղ հայտնության գրքի 23-րդ գլուխ 17-րդ համարը 16-ն ընթերցեմ Ես Հիսուսս իմ հրեշտակս հրգեցի այս բաները ցեզի վկայելու եկեղեցիներում մեջ ես Դավիթին արմատեն ու ցեղեն եմ արավոտյան բայցր աստղը Եվ հոգին ու հարսը գսեն տեսնում եք հիմա հոգին հարսի մեջն է Հիսուսը ասում է խոսում է հոգին եւ հարսը պատասխանում են մեկ է հոգին եւ հարսը գսեն եկուր Եվ անոր գլսե թողսե եկուր ու անոր ծարավ է թող կա եւ անոր գուզե գենաց ճուրը թող ծրի առնե Աստծո անունը փառավորվի սիրելիներ տեսնում եք Պենտեկոստե տոնի իմաստը կարևորությունը հիմքն է Քրիստոսի եկեղեցի ծնունդն է դրանով սիրելիներ Աստծո անունը փառավորվի եկեք աղոթենք